Համեմի բացառիկ բուժիչ հատկությունները։ 10 փաստ համեմի մասին։ Վիտամին A, E, C-ով, հանքային աղերով հարուստ այս բույսը բոլորս օգտագործում ենք մեր խոհանոցում և այն շատերի սիրելին է։ Ներկայացնում ենք 10 փաստ համեմի մասին։ Համեմի եթերայուղերը օգտագործում են օծանելիքի, իսկ ճարպերը՝ շոկոլադի արտադրության մեջ։ Այն հակասեպտիկ է, ունի ցավազրկող հատկություն։ Օգտագործվում է հիմնականում աղիքային հիվանդությունների դեմ պայքարում, ականջի ցավի, գլխացավերի դեմ պայքարում։ Հնում համեմի թուրմն օգտագործվում էր որպես շաքարախտը կանխարգելող միջոց։ Համեմը մեղուներին շատ է դուր գալիս։ 1 հեկտար համեմի դաշտից մեղուները կարող են ստեղծել 500 կիլոգրամ մեղր։ Համեմի սերմերից պատրաստված թուրմն օգնում է լնդերի արյունահոսության ժամանակ։ Ավելորդ քաշ ունեցող մարդկանց խորհուրդ է տրվում շատ համեմ օգտագործել, քանի որ այն օրգանիզմից հեռացնում է վատ խոլեստերինը։ Պարունակում է մեծ քանակությամբ սելեն, ինչը արժեքավոր տարր է մարդու օրգանիզմի համար։ Համեմի սերմերն օգտագործում են երշիկեղենի, օղու, լիկյորների արտադրության մեջ։ Համեմը երիտասարդացնում է մաշկը, լավացնում աչքերի սպիտակ մասի գույնը, դանդաղեցնում ծերացման գործընթացը։ Ինչպես նաև համեմը օգտագործում են հելմինթոզների դեպքում, որպես ճիճվաթափ միջոց։ Առողջապահության ոլորտի մասնագետները կարծում են, որ համեմի հյութի օգտագործումը շատ օգտակար է։ Ահա մի օրինակ համեմի բուժիչ հատկությունների արդյունավետության վերաբերյալ։ Այն կարելի է օրվա ընթացքում օգտագործել։ Եվ այսպես կես բաժակ կտրտած օրգանական համեմ, 1 թեյի բաժակ հացահատիկի ալյուր, կես բաժակ խնձորի հյութ, կես բաժակ ջուր։ Ամբողջը խառնել և խմել։ Խնձորի հյութի և հացահատիկի ալյուրի խառնուրդը եռապատկում է օգտակարությունը և մեղմացնում համեմի սուր համը։ Իր թմրեցնող և հանգստացնող հատկությունների շնորհիվ այս հյութն օգնում է նվազեցնել անհանգստությունը, դեպրեսիան և խուճապի նոպաները։ Հայտնի է դարձել, որ թարմ համեմի հյութը, ինչպես բրոկոլիի հյութը, հսկայական քանակությամբ բետա-կարոտին է պարունակում։ Համեմի տերևները ուժեղ հակաբակտերիալ ազդեցություն ունեն։ Որպես հանգստացնող դեղահաբ, այն նաև օգնում է բարելավել քունը։ Ինչպես նշեցինք, խոտաբույսը այրում է նաև ճարպերը և նվազեցնում քաշը։ Այն ցածր կալորիականությամբ բույս է և 1/4 բաժակում պարունակում է 1 կալորիա։ Մանրամասն համեմի բուժիչ հատկությունների մասին կարող եք գտնել, կարդալ «Հղումը» հոլովակի բնութագրի մեջ։ Սեղմեք հղմանը և կարդացեք։ Առողջ եղեք։